երբևիցե չի եղել առիթ, որ ինչ-որ մի բան վեմադրեմ Սարյանի գործերից, եւ երբ Ալեքս առաջարկեց այդ նախագծի շրջանակում ինչ-որ մի ներկայացում անել, սկզբից մտածում էինք միգուցե եւ մոնո ներկայացում անենք, որովհետեւ այս վերջերս շատ եմ ներկայացել տարբեր մոնո ներկայացումներով, հենց ես ինքս խաղում էի եւ ես վեմադրիչն էի։ Ես սկսեցի դրա շուրջ մի փոքր sense փնտրտուկներ, դե բոլորս գիտենք, ասենք հայտնի գործեր կան, որոնք մենք բոլորս գիտենք, շատ են վեմադրվել։ Ես ուզում եմ մի փոքր ինչ-որ մի նոր բան։ Հետազոտեցի Սարոյանին եւ գտա իր առաջի պատմվածքների ժողովածուն, հենց առաջի, որ տպագրվել է, դա դեռ երիտասարդ Վիլյամ Սարոյանն էր, որը ընդհանրապես անհայտ էր այն ժամանակ, անհայտ հայտեղ Ամերիկայում, որը գրում էր պատմվածքներ եւ այն հույսով, որ մի օր դա կտպագրվի, եւ հենց այդ իր առաջի տպագրված պատմվածքների ժողովածու է, եւ այնտեղից ես մի քանի պատմվածք եմ ընտրել եւ դրա իման վրա կառուցել եմ իմ սցենարը։ Դա մի փոքր արդեն ավելի ազատ ստեղծագործական process էր։ Կոչվում է այդ ժողովածուն ճոճաձողով սավառնող խիզախ պատանին։ Շատ կենսագրական է, կարելի ասել, մի երիտասարդ հենց գրողի մասին է, որը ելի անհայտ է եւ գրում է եւ ունի իր ուղին, իր տեսակետը, իր ոճը եւ չի ուզում դավաճանել այդ ոճին, չնայած անհայտ է, չնայած սոված է, չնայած գումար չունի նույնիսկ թուղթ առնելու։ Մի փոքր տխուր պատմություն է իրականում սկիզբը, բայց շատ հետաքրքիր է բացահայտվում այդ տղայի ներաշխարը հետագա այդ պատմվածքներում, որտեղ մի փոքր գենսագրական նաև Վիլյամ Սարոյանը ներկայացրեց իր առաջի տարիները, թե ինչպես ինչ դժվար է անհայտ հային սկսնակ գրողին մեծ Ամերիկան, որտեղ կան շատ հայտնի գրողներ եւ շատ դժվար է հայտնի դառնալ, շատ դժվար է գոնե տպագրել, շատ դժվար է հայթայթել լինելով ուղակի գրող։ Խոսում է այնտեղ ոչ միայն նրա մասին, որ ինչքան դժվար է սկսել ինչ-որ մի գործունեություն, այլ ինչքան դժվար է չդավաճանել քո եսին, քո ներքին, քո ուրույն ոճին, եթե դու չես փորձում գնալ, ասենք, հասարակության ետևից, իրենց ճաշակների ետևից, այլ փորձում ես քո ձևով ներկայացնել քո տեսակետը։ Միգուցե եւ Վիլյամ Սարոյանն էլ բարեբախտաբար ավարտեց այդպես տխուր, ինչպես իր հերոսը այդ ժողովածուի, ի վերջո տպագրվեց եւ դարավ հետագայում հայտնի գրող եւ աշխատանունեց իր տեսակետը։ Շատ հետաքրքիր է իսկապես ոճը Վիլյամ Սարոյանի իմ համար, եւ քանի որ ես ոչ ուղղակի ռեժիսոր չեմ, ես ավելի շատ խորեոգրաֆ եմ եւ ավելի շատ պլաստիկ մտածելակերպի մարդ եմ, հա, եւ ինձ համար դա շատ հետաքրքիր է, քանի որ շատ հետաքրքիր դետալներ կան այդ պատմվածքում, կարծես թե շատ հասարակ պատմություններ են, օրինակ գրամ մեքենա, որը ինքը ստիպված էր գրավ տալ, որպեսզի գոնե ինչ-որ մի բան ուտի, բայց հետո նույնիսկ գումար ստացավ, նույնիսկ ասեց՝ դե լավ, թողեմ ես գրելու գործը, գնամ փորձեմ ուղղակի ինչ-որ ուրիշ բանով զբաղվել, բայց անցնում է 2-3 շաբաթ եւ նա կարոտում է իր գրամ մեքենան, պարզվում է, որ դա իր միակ ընկերն է այս աշխարհում, եւ նա ամեն ինչ վերջի կոպեկները հավաքում է, նորից յետա վերադարձնում իր գրամ մեքենան եւ շատ երջանիկ ուրախ շարունակում է իր գործունեությունը։ Ես, քանի որ աշխատում եւ դատերական ինստիտուտում Գրիգոր Խաչատրյանի հետ միասին մենք ունենք դերասանական կուրս եւ շատ շնորհալի երեխաներ կան այնտեղ, եւ ես որոշեցի նաեւ ընդգրկել մի հոգու էլ այնտեղից, դա լինելու հենց այդ երիտասարդ պատանին, որը կլինի, եւ ես էլ մի փոքր ուրիշ կերպ, դե դա արդեն ընթացքում, երբ որ հանդիսատեսը գա, ինքը կհասկանա այդ երկխոսությունը գնում մեր մեջ եւ ինչին է վերաբերվում այդ երկխոսությունը ներկայացման ընթացքում կհասկացվի։ Ես իհարկե ավելի շատ պլաստիկայեմ ներկայացնում, ինքը պատմում է այդ պատմվածքներ, բոլորը իհարկե շատ փոքրճատված, խմբագրված տեսքով ներկայացվում են եւ թատերականացված ձևով իհարկե։ Կա նաեւ վիդեոշար, ասենք վիդեոարտի ձևով մենք նկարել ենք ինչ-որ կադրեր, տեսնում ենք տարբեր մարդկանց, տարբեր հարաբերություններ, տարբեր շատ փոքր դետալներ, որը կինոն շատ լավ է բացահայտում, խոշոր պլաններ այնտեղ կան, աչքեր եւ այլն, ա տարբեր դետալներ, որոնք նույնպես մեզ ինստիտուտը կօգնեն եւ հանդիսատեսին կօգնեն։ Ինչ կատարվում է փոքր սենյակում, որտեղ մի մեծ դիեզերք է իրականում այդ մարդու տաղանդի շնորհիվ, այդ երիտասարդի տաղանդի, եւ իհարկե մենք խոսում ենք Վիլյամ Սարոյանի տաղանդի մասին, իհարկե այ
այդպես երիտասարդ տարիքում այսպիսի խորը ու այդպիսի ծավալուն մտքեր արտահայտել, այդպես սկսվում է մի բանից, վերջանում է ուրիշին, բայց կարդում ես ու չես կարողանում փոխվել դրանից.